Փաշինյանը հունիսի 7-ին նորից կստանա ժողովրդի քվեն, երբ իրեն չընտրող հարյուրավոր հազարավոր քաղաքացիների չի կարա անվանում է շուն ու շանգյալ։ Հա, չի կարա։ Չի կարա։ Ինչու՞։ Ժողովուրդը չի թողնի այս անգամ որ անցնի։ Կամ որ ստից էլ անցավ, ժողովուրդը բունտ է բարձրացնելու։ Բոլորս կլնենք ոտի։ Շատ աննորմալ է, շուն ու շանգյալը ինքն է, որ այս ժողովրդին չանվանի, մեկ, երկրորդը, ես չեմ կարծում, որ նա այսօրվա նման մեծամասնություն կկազմի։ Առաջ շուն ու շանգյալը հենց ինքն է։ Պրյամո դեմն էլ կարամ ասել։ Կարամ հետը նստեմ հարցազրույցի հետ, ասեմ ինչի համար եմ ասում։ Ոչ, այդ շուն դա այնպես լավ սազական չի։ Երկրի ղեկավարը պետք է մնա ղեկավար։ Այդ որ մի պետության ղեկավարն ա իրան թույլ տվել տենց բաներ։ Ոչ մեկը, բացի իրանից։ Ոչ, չի ընտրվի։ Ինչու՞։ Ինչու՞, ոչ, քանի որ ինքը շատ խոստումներ ա տվել, չի արել դրան պատճառը։ Ինչ ասեմ, արդեն ասված է էլի, շուն ու շանգյալ, եթե մնացածը շուն ու շանգյալ է, բա ինքն ով է։